Անչափելի է բոլորիս վիշտը, այսօր հուղարկավորեցինք 7 երիտասարդ տղաների, 7 օջախների զավակների, ինչպես յուրաքանչյուր հայ մարդ ինքս էլ մեծ ցավ եմ ապրում, անհուն կսկից եմ ապրում յուրաքանչյուր երիտասարդի կորստի նրանց չապրված տարիների համար։ Արմանն աչքիս առջև է մեծացել, Բարուրից մինչև Չարաբաստիկ այդ օրը մեծացել է զավակներիս հետ, աչքերիս առջև են մեծացել նաև մյուս երիտասարդները, նրանց ևս ճանաչում եմ մանկուց, ու ամեն անգամ տաշիր այցելելիս, երբ հանդիպում էի այդ երիտասարդներին, անկեղծ ուրախանում էի, որ գալիս է հիանալի սերունդ, որ ունենք հոյակապ երեխաներ, ովքեր արժանիորեն փոխարինելու են ավակներիս։ Ավաղ, բնությունը դաժան գտնվեց բոլորիս հանդեպ, նրանցից յուրաքանչյուրն իմ սրտում իր անկյունն ուներ, ու հիմա այնտեղ այրվող վերքի պես ցավ է ու կսկից։ Այսօր ես ֆիզիկապես կարողացա մասնակցել միայն մեկ երիտասարդի հուղարկավորությանը, սակայն թե մտքերով, թե հոգով ու սրտով բոլորի հետ էի, բոլորի ընտանիքների ու հարազատների հետ։ Իսկ իմ ընտանիքի անդամները կարողացել են այցելել բոլորին, ինքս էլ դեռ կայցել եմ։ Իսկ հիմա ուղղակի ուզում եմ ցավակցել բոլոր տղաների ընտանիքներին, նրանց հարազատներին, մտերիմներին ու ճանաչողներին։ Իրապես խոսքեր չկան ոչ մխիթարելու, ոչ վշտակցելու համար, ապրումներն ու ցավը բոլորի սրտում են։ Միայն շատ կցանկանայի, որ բոլոր այդ ընտանիքներն ուժեղ լինեն, կորովի ու ոչ ոք երբեք անիմաստ չհամարի իր ապրելիք տարինները, որթե կորույս ծնողի վշտից խոր երևի թե ոչինչ չկա, բայց հավատում եմ, որ նրանք ամուր կգտնվեն առաջին հերթին վառ պահելու տղաների հիշատակը, ապրելու նրանց համար, ապրելու իրենց մյուս երեխաների համար, որքան էլ դաժան, որքան էլ սարսափելի, սակայն ուզենք թե չուզենք, ստիպված ենք առաջ նայել հավետ հիշելով ու հիշատակելով։ Ցավակցում եմ նաև բոլոր տաշիրցիներին, իմ հայրենի եզերքում այս օրերին անպատկերացնելի վիշտ է, բայց հավատում եմ, որ ինչպես մեր ժողովուրդն է դարեր շարունակ տարապանքներից վեր հառնելու ու մոխիրներից փյունիկվելու ուժ գտել իր մեջ, այնպես էլ մենք կկարողանանք հաղթահարել ծանրագույն այս վիշտը, հաղթահարել դարձյալ պարտք ունենալով մեր զոհերի հիշատակի առջև։ Լույս իջնի Շիրիմներիդ, Տղերք ջան, Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյան։